مثل عثمان تسعی قصن حقیقا همانا پاکر مفتاین سراغری یه کو خواهدگان یا متراش فیلم دی رژیسور نرین یه پروژیسر آگم کاسمین من زباها گنگری کوریم یه سن فیلمی کینو رژیسور Armine anda Jannan եւ Zainer-ը ֆիլմի պրոդյուսեր եւ գլխավոր դերակատար, Armen Vazmanyan ես եմ ֆիլմի պրոդյուսեր եւ Karen Babajanyan ես եմ ֆիլմի պրոդյուսեր։ Միանգամից խոսքը փոխանցեմ ես սցենարիստ։ Խոսքը փոխանցեմ Վահագին, ով ներկայացրել ֆիլմը եւ մենք իրով պատասխանեմ ձեր հարցերին։ Նախ շնորհակալություն առաջին փոխանցելու համար խոսքը եւ ասեմ ներքին շատ մեծ ուրախություն եմ ապրում հենց հիմա, որ հրաշքով փառատոնին առիթին եմ մասնակցելու։ Ես եմ ֆիլմ, մեր օրերի ֆիլմ, մեր կյանքից մի հատված, սակայն այդ ամեն ինչը բանակային ասած ֆորմալիզմ է։ 20 տարեկան բանակ, 20 տարեկան մտածելակերպով, 20 տարեկան անցած ուղիով, մի ֆիլմ, որը պարզապես մեզ որպես երիտասարդ սերունդ մեծ ցանկություն առաջացրեց մեր մեջ ներկայացնել վաղ բաներ սերունդի մեր աշխարհվա բանակը։ Սերունդի ներկայացնել այն բանակը, որը այսինքն բանակի պահանջներով ինչպիսին պետք է լինենք մենք մեր բանակում եւ վերջիվերջո ինչի համար է բանակը։ Ինչի համար ենք գնում այդ երկու տարին, ում համար ենք գնում այդ երկու տարին։ Կարծում եմ, որ այն ժամանակահատվածը, որը պահանջում է ֆիլմը, դրա մեջ որքան որ հնարավոր է եղել ներկայացնել այս ամենը, փորձել ենք ամենայն ազնվությամբ ներկայացնել։ Ուրիշ ավելացնում բանակ։ Ես պարզապես ամենայն մեծ ուրախությունը շնորհակալություն եմ այդ բոլոր այն մարդկանց, ովքեր սատարել են մեզ, ովքեր թեմուտիկ ու կերան մեզ որպես առաջին քայլ կինոյի ասպարեզում ընձեռել այսպիսի հնարավորություն, այսպիսի պատասխանատու քայլ, հավատացին մեզ, մենք էլ հավատացինք մեր ուժերին և փորձեցինք ստեղծել այս ֆիլմը, որը կարծում եմ ես անկախ ամեն ինչից այն ունենա մրցանակներ, թե չի ունենա, բայց իմ կարևոր մրցանակը, երբ որ ֆիլմը կապրի։ Կապրի երկար տարիներ, կապրի ամեն հունվարի 28-ին, ամեն անգամ ցուցադրվելուց, որ նա մեր սերնդի կասի, մեր բանակի մասին, այդքան։ Պարոն Մազմանյան, դուք ինչ-որ բան ուզենաք ասել։ Որ հասել ենք սեր մի բան կասիք։ Ասեմ, որ ինքը գաղափարը ֆիլմը ստեղծելու շատ էքսպրոմտ էր, շատ տարելային, Կարենը և Արամ Մանուչարյան, որ ստեղ չի, Մանուկյան, հա, 32-ի տնօրեններից, երբ որ 20-ամյակը պետությունը, պաշտպանության նախարարությունը առաջարկել էր, որպեսզի մենք անենք, հա, մեծ պրոյեկտ որպես գոյական գիտակցությամբ, Կարենը իր անհանգիստ բնավորությամբ էլ եկավ Վահագի հետ, բա Արմենաղասիչ, այդ ծրագիրը, որ կազմում եք այդ պլանը, էլի դրա մեջ եք կինո էլ մցրեք, ասեմ, Կարեն, ես Ներմանջյանի դեմում մի իդեա ամիս բանը մնացել, ի՞նչ կինո, ով է նկարելու, մենք, ով է սցենագրում, մենք, ասեմ, Կարեն, մի բանա քաղաքական ինստիտուտում, մի բանա 32 ակումբը, դու հասկանում ես ինչ ես ասում։ Չէ, դու վստահ եք, ես կանեմ։ Ու նվաստս այդքան ասում եմ, մի ամիտ ու ախմախ եք, որ համոզեց, կոտրվեցի Կարենի համոզելուց և չսխալվեցի, որտեղ իսկապես պատասխանատվությունը մեծ է, վերցնել քորը, ասել տվեք գումար, ես պրոդյուսերություն կանեմ, սցենարը հետո կտանք, ֆիլմը հետո կտեսնեք, ու այսպես ռիսկային էքսպրոմտ, որը տևեց 28 օր նկարահանման, չէ, հիացած եմ նկարահանող խմբի պրոֆեսիոնալիզմով, են կազմը, որոնք հավաքեցին Վահագն ու Կարենը, իհարկե ամեն երեկո հանդիպումներ կային, վերվում էին սցենարի ինչ-որ մասեր, որոնք մենք քննարկում էինք, նեղում էինք, կռվում էինք, այդ բանը չէ, պրոդյուսերը ամեն նախին ուսուցիչն են, որ լուրջ ասեմ, լավ չի, լավ է, ասում է, դա պետք է դուք, այդ սամոսավոյ ռազմերից, հա,
Եվ հետո դերասանների ընտրության հարցում բավականին հակասություններ եղան, բայց մեկ ու կես ամիս հետո մոնտաժած մարդիկ բերեցին, ասին տեսա, որ ասում են կեսա։ Եվ ես հասկացա, որ այդ ռիսկայինությունը Կիպերի վրա տապալվելու և պետության առաջ իմ վիճակում հայտնվելու հաղթահարված է, որտեղ ստեղծված էր իսկապես այն ֆիլմը, որը մենք տղաների հետ երազում էինք, ինչից էինք մենք ելնում։ Իրականությունը ազգի պետության բանակի ու զինվորի մասին շատ խայտաբղետ, շատ սիտուացիվ է։ Մեկը մեր վալիդներից մեկը մահանում է, մի կես տարի մենք լուտանք ենք կապում բանակ, զինվոր, ուսաբի դասացի վրա, արդյունքում նեգատիվ վերաբերվում դեպի հայրենի բանակը, դեպի զինվորը։ Եվ տղաները ու մենք մեր համար խնդիր դրեցին, ինչն ա պակասում, ես որ հերոս։ Ուրիշ բան, որ անդամ լրագրողները մեզ հարցնում էին, բայց ինքը ժիժն ինի կինո չի, ասեն շարգերտների մեջ, իրական կյանքում էլ չի լինում, իսկ արվեստը իրական կյանքի արտադրումն է։ Արվեստը դա արվեստ է, որը կոչված է վերարտադրել իրական կյանքը, խմբագրել և տալ այնտեղ այն մեսիջները, այն ուղղությունները հասարակությանը, որը կարծում է, որ պետք է։ Իսկ մեր հեքիաթը այսպիսին է, այո բանակ, այո ի տարբերությունները, որ պիտի սալդավորվեն թուրքերեն բարողելի չակերները, որտեղ հետո լրաղները ասում են Մազմանյանը ժարգոնով է խոսում, Մազմանյանը ժարգոնը օգտագործում է որպես կերպար ընդամենը։ Իրականությունում գիտեն, չէ, քերները, տատիկները, բալիկին, բանակամատով անպայման պիտի Երևանի կողքերը, մեզ մոտ լրիվ հակառակն էր, մեր հերոսը անպայման ուզում էր գնալ սահման, անպայման ծառայել սահմանում, և ավելին, փոխանակ աղջիկ վերցներ բերել Երևան, մի հոգի էլ գյուղաթափ անես, ինքը որոշեց մնալ այդ գյուղում։ Լինում է այդպես կյանքում, թե չի լինում, ես հետ արքիր չի, մենք ուզում ենք, որ այդպես լինի, մենք ուզում ենք, որ զինվորը գնա սահման, որ զինվորը սիրի իր հայրենիքը, որտեղ հայրենիքը անքննելի արժեք է, հայրենիքից չեն նեղանում, հայրենիքին պրետենզիաներ չեն ներկայացնում, որովհետև քեզ ինչ-որ մեկը պաշտոն չտվեց, կամ ինչ-որ մեկը կոչում չտվեց, կամ չգիտեմ, այլ մազական, որտեղ հացի աշխատավարձը քիչ է։ Եվ մեր հերոսը այո գնաց, սիրահարվեց և մնաց։ Շատ ուրախ եմ, որ այնտեղ մենք ունեցանք Սոս Սարգսյանի պես արտիստ, որը կարծես թե հենքն էր այս ամբողջ գաղափարի, հա, սահմանի վրա ուղեկալի գծի տակ մնացած տուն, որտեղից մարդ չի ուզում գնալ, որովհետև ուզում է մարդը մահանալ։ Եվ մենք որոշեցինք, որ այո, հենց այդ տանը պիտի նոր կյանք, նոր ընտանիք, նոր զավակ և նոր հայրենիք կերտվի։ Մեզ դուր է գալիս, մեզ հաճելի է, որ այդպիսի մի հեքիաթ ենք ստեղծել, որը արդեն ինտերնետում կարծեմ 100,000-ի է հասել իր կլիկերով, քանի որ խնդիր չկար կոմերցիոն, որ պիտի ծախեն, քանի որ անգամ խնդիր չկար ամենից ասած փառատոների դուրս գալու։ Մենք լավ հասկանում ենք, որ երկու ամսում անել ֆիլմ մի բյուջեով, որը Երևանի ամենաէժան գեղարվեստական ֆիլմի այսօրվա ուղիղ կեսը գումարն է, և այդքան ժամկետում և այսպիսի դեբյուտանտներով, և փառք Աստծո, ես ուրախ եմ ու հպարտ եմ և Վահագի համար, և Կարենի, և ամբողջ ստեղծագործական խմբի, որտեղ բավականին շատ դեբյուտանտներ կային, որ այդպիսի պատվով, այդպիսի համարձակությամբ ստեղծեցին մի ֆիլմ, կներեք, որի համար ես չեմ համաչում, հպարտանում եմ։ Խոսքը տալիս եմ իմ նախկին աշակերտին, հիմա արդեն կոլեգա, Կարենին Բաբաջանյան, շատ եմ ովսոսում, որ նկարը համան խմբից ոչ ոք չկա, շնորհավորում եմ, ես դեպքում ինձ հեշտ է ասել, որ ես չեմ նկարել, ես չեմ խաղացել, շնորհավորում եմ ու ուրախ եմ իմ երկրորդ, որտեղ Վահագը գլուխագովում ստեղնել, ասում եմ, ինչ տարբերություն, որ ձեր կուրսում չեմ, 4 տարի ձեր ինստիտուտի պատերի տակ էր տեղը, տվեք իմ դիպլոմը, ինքը պնդում է, որ ինքը կուրս ավարտել է ու պրետենզիա ունի։ Լսվում են դաշակատագրական։ Չէ, դե հիմա ես որ եմ ասի, որ էլի ես ձեր կողքը։ Չէ, հիմա ավելի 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 դարակներ եմ, եկ դնայից կտանք։ Կատակ ենք անում, բայց ես հպարտ եմ, որ կան գոյական մետաստազներ, ես հպարտ եմ, որ կա սերունդ, իմաստավորվում այն կյանքը, որ այդ մարդիկ ստեղծում են այսպիսի ֆիլմեր, և
հակոպատիվ ու բարի երդ։ Եվ որ ոսկե ծիրան եմ գրկեց ես վիլմը իր ծրագրի մեջ, ճիշտ ասած ես չեմ պնդել հաստատ, լինելով ոսկե ծիրանի և համքյարը, և ընկերը, հա, երբ որ ինձ ասեցին, ասում ես չեմ կարծում, որ այդպես իրենք կարծում են, որ այդպես, շնորհակալություն դրա համար, իսկ հիմա խոսքը Կարեն Կավագյանյանի, ես կրճեց։ Իսկական պատասխանատվություն շատ մեծ է, որովհետև թեման, կարմիցը, որը պատմում է այս ֆիլմը, եւ մենք որպես դեբյուտանտ լուրջ խնդիր է մեր համար դա, ու իրոք բարդ ժամանակում 28 նկարանման օր, ամիսը կես սցենարական աշխատանք, նա ստացվեց, որ… Ունիք սարորեն մոնտաժ են։ Հա, մենք փորձեցինք մեզ վստահել, եթե ամեն ես նույնիսկ փորձեցի ֆիլմի երաժշտությունը վերաբերցնել։ Վատ չէ։ Կոմպոզիտոր եմ գրել, բայց հա։ Այս գիրքը դրտես ինչու է կոմպոզիտորական։ Փորձել ենք ամեն ինչ փորձել ենք լինել մաքսիմալ ազնիվ, որովհետև ինչը կարծում եմ, որ ֆիլմից երևաց, ու նաև եթե լավ առիթաշնորհ շնորհակալություն հայտնելու եմ բոլոր հրատամիջոցներին, ովքեր հունվարից սկսած բավականին օբյեկտիվ մեկնաբանեցին ֆիլմը, շնորհակալություն, բացառությամբ մի քանի դեպքի հասկանալի է դա։ Ասեմ, որ հիվանդացել ենք կինոյով, ուզում ենք պատկերացնում եք ինձ վիճակը, հիմա շաբաթը մենք միանգամից սցենարը Արմեն ասաց, ես պիտի անենք, ասում եմ, այդ սպասի պետական քննությունը, հա, բայց սա կարևոր է, չէ՞, ժամանակ է։ Ու չգիտեմ, երևի նաև երջանիկ ենք, որ մեր առաջին ֆիլմը հենց այս ֆիլմն է, ու 120-130 000 դիտում ունի արդեն ինտերնետում, ու YouTube Analytics-ի շնորհիվ մենք նաև ուսումնասիրում ենք ու բայց այդ ամենակարևորը, որ դիտում են ֆիլմը հիմնականում 13-ից 18 և 18-ից 24 տարեկան երիտասարդները, դա միջակայքությունն է YouTube-ի ու ընդգծված տարբերությամբ համամասնությունը։ Հենց որ այդ առումով էլ խնդիրը կատարվել է ֆիլմի մասով, չգիտեմ, մարդիկ ովքեր չեն տեսել ֆիլմը, չնայած օգտագործությամբ ցուցադրվել է հանրայինով, բացի այդ հրաշալի մենք էլի ցուցադրել ենք մամնու մենք հավերակոմսել քանակ ինչ որ եթե ցանկանաք հավերենք բաժը ժամը 10-ին հա եւս մեկ առավոտյան խաշին դե երեկոյան առավոտյան եթե չես խաղում ժյուրին նայում երեկոյան 10-ին Շնորհակալություն անկախ Հայաբարի Մարտիրյան, հարցը հիմնականում իր բաղադրյան կարինն է վերաբերում։ Ուրեմն, բաղադրյան, խնդրեմ ասել, թե լինելով հումորային ժանրի դերասան, առաջին փորձն է, չէ՞, երևի, որքան էլ բարդ կամ որքան էլ հեշտ ավելի շատ նման լուրջ գաղափարախոսություն իր մեջ պարունակող ֆիլմ ստեղծել, ու նաև ենթադրում եմ, որ նախարարության նախարարությանը դեր խորհրդակցություններ եղել են, հա, եղել է համագործակցություն խնդրի իմաստը գաղափարը ավելի ճիշտ տարածվելու նպատակակետին ճիշտ ստելու համար։ Կարճ ասեմ, ֆիլմից առաջ, ուրեմն ամեն երեք օր, ամեն ինչ գրաֆիկի մեջ մտածել, որ մենք ուստավը պետք է կարդանք նոր քննենք։ Ուրս 28 օրերի ընթացքում իմ մոտ այն տպավորությունը, որ ես 5 տարի արդեն բավականին երկար, շատ երկար, ինքան եմ պարտքս փակել հայրենիքի նկատմամբ, որ մի քիչ հայրենիքն եմ պարտ մնացել։ Ինչ վերաբերում է հումորայինից անցումը, հումորը դա նույնպես ինքան էլ հեշտ ժանրս չի, լավ էլ բարձ ժանրը, հա, ու այդ ամեն ինչը նաև օգնում էր ֆիլմը, ավելի մարսելի ֆիլմը, ավելի կան հումորային տարերը, կան ապայման վերձեռագիրը, բայց այն հումորն է, որը ոչ կյանքի հումորն է, չի դիտելեք, դեր կա հումորային ձև, արված, ավելի մենք փորձեցինք բանակային կյանքում տեղ ունեցող իրական իրադարձություններին անպայման ուշադրություն դարձնել, որը եւ արձագանք ունեցավ, ծառայել մարդիկ միշտ ասում են, վա, ես բանավոր նայեցի, հիշեցի, ինչ ասել, հիշեցի մեր տիրոջը, հիշեցի մեր Քյավառին, հիշեցի մեր, որ մտնում էին, ասում են, բան, վաշտ զգաստ, բայց ապրում են, հումորներ էր արված, որը իրական վերսրացել առունեք զինվորների։ Միջև կրյան։ Հա, իսկ որպես հումորներ կարելի համարել լուրջ ժանը,
իսկ ֆիլմում մենք ճիշտ է 30 հոկուսով ենք երևացել էկրանին, մեզ ավելի շատ հենց ճանաչում, բայց մեր գերակիցական հետաքրքրությունը շատ հենքերը կարելի է ճիշտ ասել, հարցի լրացում է, ես ճիշտ չեմ տեսել ֆիլմը, բայց ցեղ Պարոն Ազմանյանը նշեց, կերպարը այդքան է կապյանքից վերցված, այսինքն ինչ է նշանակի կյանքից վերցված։ Դուք ձեր խոսքում ասացիք, որ միգուցե վերցված է, միգուցե չէ։ Չէ, ես ուզեցի ասել, որ իրականությունը եւ կարծիքը բանակի մասին այլ է, մենք ուզում ենք ավելի պոզիտիվ վերաբերում ունենալ դեպի հայրենիք, զինվոր եւ ամենակարևորը ուզում ենք ծնենք այս որբերի ու չգիտեմ այսքան ցեպով գողական դեպուտատների հերոսի կողքին դրական հերոս, պոզիտիվ հերոս, որ սերունդը ուղղորդի եւ ասել, որ այդպիսի մարդիկ չկան, այդպես չի։ Մեզանում, գիտեք ինչ հերոսացման դեպքեր կան, 17-18 տարեկան երեխեք կան, որոնք լինելով բավականին ապահով ջոջի, սենց ասած ճակերտների մեջ երեխաներ, ինքնական, գաղտնի, գնում են, մտնում են վայանկամատ, գնում են բանակ, տեղյակ մի տարի ավել են ծառայում, լինում են, կան, ուղղակի մենք չգիտես ինչի, այն ինչ պիտի վերցնենք, բացենք, գովաբանենք և սարքենք այդ ալոն նոր սերնդի համար, դա պես հետաքրքիր չի, մենք անպայման մանենք գալիս նեգատիվը, ընդհանրապես ես կարծում եմ, որ մենք ազգովի պիտի փորձենք մի քիչ պոզիտիվ լի գնալ, այս նեգատիվ էներգիայի մեջ դժվարը ապրել մեր երեխաներին, մեզ զզվելի է ապրել այս նեգատիվիզմի մեջ, այո հեքիաթ, այո գեղեցիկը կփրկի աշխարհը, բայց ինչի է կոչված արվեստը, այնպես որ այնպես չի, որ օդից ֆանտաստիկ Կարենի երևակայությունից ծնված զինվորա դա, չէ, դիշները կան, պրոտոտիպերը կա դրա, որ գնում մտնում ավայան կամատ, ասում է ինձ ուղարկեք Ղարաբաղ, չնայած իրան ապրավլենին Լենինական, սա իսկապես, քանի որ ժամանակին շփվել եմ բանակի հետ, առաջա բանակաշինության հետ, ոչ թե հենց բանակի, այսպիսի բաներ կան և դրանք պետք է քաշել, դրանք պետք է բացել, դրանք պետք է պրոպագանդել, դա դրա կարիք ունի նոր օրյասերունդը, այսքան։ Ես մի ավելացում անեմ և վերջիվերջո արվեստի լեզունային ամենը չի, ինչ որ ինչը ներկայացնես, որ այդպիսին կա, արվեստը դա չի ուզում, այդ պետք է ներկայացնես այնպես, ինչպես որ դու կուզենայիր լինել։ Իսկ ինչպիսին եմ ես ուզում աշխարհը։ Բարյության դաշտը բարձրացնելով, ոչ հեծինգի հետևի գնալով, ոնց որ սովետի վաղտասում բիցիով արմիրոյի սազնան է գնդրիք ուսերին ասել, մշակույտը պիտի դասավորի այդ սեղումները, որ ապագայում այս պետությունը կարուցել, թե թողեն սեն սամաճոկի վրա, որ ոնց քանդվում է տենց որ ոչ մի դեպքում։ Ես ամընդհատ կրկնվում եմ, քանի որ քիչ գիրք եմ կարդացել, ինքս էլ իմ մտքերը չեմ սիրում արտահայտել, նախընտրում եմ կլասիկներին, Հեգելը պնդում էր, Հեգելից խելոք չլինեն մեր նորորյա ազգային մտածողները, культуру насаждают свыше при необходимости с применением силы. Ինչ է նշանակում ռեյտինգով այս սերիալը լավ է, այդ չռեյտինգ անախ, ով այդ ինչ կոմպյուտերանը ստացում, և հետո, վաղը չեմ ուսերը պարզվում է, որ ռեյտինգով մի հատ մուլտիկ է եղել, քնելեք պորնո մանկական, ու ամենաբարձր ռեյտինգն է ունեցել, մենք ինչ է մանկական ստրիպտիզ պիտի նկարենք, դա չհիմար համեմատություններ են, դա շուկայական պլանկեք են, որը ուզում են, որ մենք մտավորականներս, արվեստաբաններս առաջնորդվենք, առաջնորդվում են նրանք, ովքեր կիսատ պրատ պատահական մարդիկ են մշակույթում, որոնք դպրոցում, ինստիտուտում հիմնադրույթները չեն կարդացել, ինչի է կոչված արվեստը, որն է իրենց տեղն ու նպատակը, ինչ, ինչու, ինչպես է, եթե հարևաններին են տանում սերիալ նկարելու, որ էժան լինի, եթե մարդիկ են կամերա բռնում, որ չգիտի չի կարելի կամերայի վրա մատով լակատողել, եթե սցենար են դրում աղջիկներ, որոնք թերուս կրտություն ունեն, բայց լավ ջիպ են քշում, ինչի մասին եք խոսում, ոչ, չկա այդպիսի բան։ Խնդրեմ հարցեք, բայց ֆիլմի առնչությամբ խնդրում եմ։
Դանը Ռաֆայելյան իրատես է ֆակտը։ Մենք ֆիլմի մասին խոսել ենք հարցազրույցով պարոն Մազմանյանի հետ, ուղղակի մի հարց որ չի տեղավորվել այդ մեծ զրույցի մեջ, ասում եք, որ նկարել եք ոչ թե այն ինչ կա իրականում, այլ այն ինչ ցանկանում եք, այսինքն դուք հեռանկար, լավ հեռանկարի սպասումով եք նկարել այդ ֆիլմը, ինչ եք կարծում, ինչ ժամանակահատվածներում մեր իրականությունը կմոտենա այդ ցանկալի իրականության։ Ամբողջ աշխարհը կրիզիսի մեջ է, և հերոսի, և գաղափարի, այնպես չի, որ հենց մենք հայերս հիմա առաջի տեղն ենք այս կրիզիսի մեջ, ամբողջ աշխարհը ձևի ու բովանդակության հոգեվարքի մեջ է։ 20-րդ դարի փիլիսոփաները հայտարարեցին Աստված մեռավ։ Մենք տեսնում ենք, որ աշխարհը արդեն այնքան ցինիկացել ու լկտիացել, որ մարդը իրան վերադասում տիեզերքից, Աստծուց, սա գլոբալ խնդիրներ են, այստեղ ամեն մեկը պիտի գտնի իր չափը, իր կարեցածի չափը։ Նախ մենք չենք ասում, որ բացարձակ եք հետայել, եմ ասում, իրականությունում նման հերոսներ կան, մեկ, երկրորդը, և ես կարծում եմ, որ խոսելու ժամանակը վերջացել է, մենք աշխատում ենք եւ շատ ինտերվյուի ու հոդվածներ, եթե նկատել եք անգամ մեր ու ձեր հոդվածը շատ երկար գրվեց, որտեղ հոգնել ենք խոսել, երևի թե ինչ-որ բան անելու ժամանակն է, մեկ այսպիսի մի ֆիլմ կանի, մյուսը մի գեղեցիկ կտավ կնկարի, այգին ինչպես է գեղեցկանում, ամեն մեկը մի ծաղիկ է տնկում, հետո մեկի տեսնում ես ամբողջության մեջ երդեմական այգի է, հա, այսպիսի ցանկություն կա, վստահ ենք, որ այս ֆիլմը հետ կթողել է, ես մեր ինստիտուտի գույի ուսանողների հետ եմ շփվում, տղակ ասում է փոշ բանեցի, գնայի բանակ նոր գայ, մտարկի է, այսինքն արդեն որոշել է, որ մեկ գնալը նշանակում է ինչ-որ բան, ինչ-որ միլիմետրով օգտակար եք եղել, մի ֆիլմով գարուն չի գա, մեկ, երկրորդը հետ եմ ասում, սա այն կատարսիսի բերող ֆիլմը չի, որ երկու տարի նկարել ենք աշխարհի լավագույն տեխնիկան օգտագործելով, լավագույն սցենարիստներին ու օպերատորներին, սա եղել է շատ մեծ էքսպրոմպտ, դեբյուտ, բայց փառք ասել, որ կայացել է, ես պարտանում եմ իմ երիտասարդ կոլեգաներին։ Խոս գնաց անպայման նշենք ֆիլմում մեծ մասնակցություն ունեցած օպերատորին Ռուբեն Կասպարյան, ով մեջներից մեր ամենափորձառուն է, գիտեր ֆիլմինոն, ու նաև մեծ մասնակցությունների հաջողության մեջ նաև Ռուբենը, որը այսօր մեր հետ չի։ Ես սպասում եմ մյուս ֆիլմերի։ Արդյոք Վահագնի ումս։ Վահագն, դուք ասեցիք, որ համացանցով մեծ արձագանք է գտել ֆիլմը, ես հավատ չեմ տեսել, բայց փորձ արել եք արձագանքները իմաստավորելու գնահատական ըստինահատականների ու ամենահետաքրքիր ու անսպասելի արձագանքներից, եթե եղել են հնարավոր պատասխաններ, բացի լայքերից, եթե կարելի ավելի բացել, որովհետև փոքր լսարան չի դա։ Ես էի ասել, դա նեղ լայքերից բացի YouTube-ում կանայք արդիկ կրելու կոմենտներ տեղ, կարող եք մտել կարդալ։ Հիմնական հանդիպող ֆրազաներն են շուտ վանից սենց ֆիլմ կերի դիտել, սենց ֆիլմեր են պետք նկարել, իմաստային են է, շնորհակալություն ապրեսները չասենք։ Ավելի շատ հիշողություններ նախնացնում անհատարը այս տղաների մոտ, այս իտոշնին գնալու շատ է նման։ Հուզվեցինք։ Հաշած հավերի թեման մանավան։ Հուզվում է ֆիլմի ընթացքում, ժամ 50 րոպեների այդ ժամանակը չարմապոսում, որ նստեցի նայեցի, երկրորդ անգամ եմ նայում, երրորդ անգամ եմ նայում, կես կապցիները կան, ճիշտ ասած մենք հունվարին երբ որ ցուցադրվում էր, այդ ժամանակ կար նաև կոմերցիոն ֆիլմեր, ու բնականաբար Ոսկե կինո Մոսկվա չեր համատության մեջ, ինքը մի քանի օր գնաց ու դադարեց, բայց մենք ներքին համոզվածություն ունենք, որ ֆիլմի եթեր դուրս գալուց հետո ինքը կսկսի թափավարկել, ու այդպես էլ եղավ, մենք ուսումնասիրում ենք այդ ամբողջությունը, ինքը օրորի ամեն օր ինտերնետում հազարավոր ֆիլմ նայում է, դա քիչ թե չի։ Ուրեմն ձեր լրատվությունը ինքը։ Հա, օրը 1000 հոգի, ամեն օր մենք նայում ենք, չափի չփոխվի, 1000 հոգի դա կոնկրետ ցանիշա։ Ու չի պակասում։ Ես ներերություն եմ խնդրում, ձեզ դամը, որը նույնպես ֆիլմը արել։ Ինձ ցե մի քիչ տեղաբաշխվեք մեր ֆիլմից դեպի այս ֆիլմը, որտեղ դեգերա, երեք տղամարդ նստած են մի վախտա գրում։ Գրող են լողում ֆիլմից էր պատում։ Շատ հայտական։ Մենք չենք։ Շատ լավ, հիմա
անդրադառնանք եկեք ոչ ոչ կարող եք հարցեր ուղղել եթե մեկ հարցեք ես եմ ունեմ կապված հիմա անդրադառնանք Միքայել Վարդինյանի ֆիլմին Ջաննան եւ ձայները ֆիլմի ռուսական կինոկարը Լարինե Անդան ֆիլմի պրոդյուսերը եւ գլխավոր դերակատարը ֆիլմի պրեմիերան տեղ ունեցել Պուսանի միջազգային կինոփառատոնում եւ հայկական պրեմիերան տեղ ունենա հայկական համայնապատկեր ծրագրի շրջանակներում ընդհանրապես հա ճիշտ Ֆիլմը սկսվում ասեմ, թե ինչպես սկսվեց ֆիլմի սկզբնական պատմությունը։ Ֆիլմի գաղափարը Ժաննա Դարկի պատմությունից է կեցված, քանի որ մենք այն ժամանակ ապրում էինք հետ պատերազմյան Հայաստանում, իսկ Ժաննա Դարկը կապված է ֆրանսական պատերազմի հետ, եւ ինձ համար Ժաննա Դարկը մի կերպ արել, որը ոչ թե զինվոր է, այլ մի կին է, որը իր հավատալու շնորհիվ ֆրկեց մի ամբողջ երկիր, եւ ընդհանրապես դա հատուկ է ցանկացած, ասենք, միֆի ու լեգենդի հերոսին, որը հավատում է անհավատալին եւ հրաշնորհիվ է կարողանում անհավատալին իրականացնել։ Եվ մենք ուզում ենք տրանսֆորմացնել մի հերոսով ու ռեժիսորը առաջարկեց այս պատմությունը մի կնոջ մասին, որը ուղղակի հավատալով, ուղղակի թափարելով փորձում է գտնել իրեն կանչող ձայնը, տրամարդում, որի ձայնը իրեն կանչել է, և զգալով նրան ֆրկելու անհրաժեշտություն։ Սակայն ֆիլմը ուղղակի պատմողական լեզվով չի արտահայտում այդ գաղափարը, այլ ավելի շատ պատկերային լեզվով, հուսով ունեմ, որ կարողացի որ տեսել են ֆիլմը։ Համաշխարհային պրեմիերան արդեն հոկտեմբերին տեղի ունեցավ Պուսանի կինոփառատոնում, պաշտոնական մրցույթում դա աշխարհի ծնվելած 10 ֆիլմերի հետ, և հետո եղավ արդեն եվրոպական պրեմիերա Գյոտեբորգի կինոփառատոնում, որը հեղինակային կինոյի շատ հայտնի կինոփառատոն է, շատ զարմանալի էր, որ Սիեթլի կինոփառատոնը ամերիկյան պրեմիերայի համար մեզ հրավիրեց, և ես մի երևի երկու շաբաթ առաջ եմ այնտեղից եկել, և մի հետաքրքիր փառատոն են մեզ հրավիրեց, որ առաջին անգամ են հիմնադրվել Վիենայում, կոչվում են հայերեն չթարգմանեմ, որտով ինքը The Late Sea Film Festival, եկեք տեսնենք, որը հիմնադրվել է արևելյան և կենտրոնական Եվրոպայի կինոն առաջարկելու աշխարհին, և իրենք մեզ գտան գրավեցին, 6 ֆիլմ էին իրենք գրավել պաշտոնական մրցույթում մասնակցելու իրենց առաջին անգամ տեղի ունեցող կինոփառատոնին, այնպես որ մենք արդեն ունեցել ենք 4 միջազգային պրեմիերա, և իսկապես շատ ուզված սպասում ենք մեր վաղվա պրեմիերային և ֆիլմի ու հայ հանդիսատեսի կոնտակտին, ու ֆիլմի ու ձեր կոնտակտին։ Ինչպես պատահեց Արմինե, որ Անկյունի եթերային հեքիաթների հեղինակ Արմինե Անդան խաղարկային, ես խաղարկայինը չեմ համարում, ինչպես ավերագրականի ու խաղարկայինի սինթեզը իմ կարծիքն է, այդպես պրոզայի մեջ խորացած կյանքի քարհատ մեքենաներ, չգիտեմ, խաղ ու ավտոբուս եւ այլն եւ այլն։ Նախ Անկյունի բնակիչների հեղինակը ես եմ, իսկ ֆիլմի հեղինակը Միքայել Վարդինյանն է, ինչքան էլ որ մենք միասին ամբողջ ընթացքում համագործակցել ենք, և բնականաբար գիրքը ամբողջությամբ իմ աշխարհացքն է արտահայտում, ֆիլմը առաջին հերթին ռեժիսորի, չնայած որ ես սցենարի համահեղինակ եմ և պրոդյուսեր, բայց ամեն դեպքում ֆիլմը ունի հեղինակ, որի աշխարհացքը ամենաշատը և որի կինոլեզուն ամենաշատ բնականաբար իր կինոլեզի արտահայտությունն է այս ֆիլմը։ Բայց մյուս կողմից հեքիաթը, ես կարծում եմ, որ Ժաննան և ձայները ֆիլմում էլ հեքիաթ կա, քանի որ հերոսուհին, գլխավոր հերոսուհին ի տարբերություն այն ամբողջի, ինչ դուք նշեցիք, ինքը հեքիաթի կրողն է ֆիլմում, քանի որ այն ամենայնիվ ինքը փորձում է գտնել այն, ինչի ռացիոնալ հիմքը չունի մենք, դա արդեն հեքիաթի էլեմենտ է։ Երկրորդ, հավատում է, որ երկրորդ, ինչպես մենք ֆիլմի վերջում տեսնում ենք, խոսում եմ մարդկանց հետ, ու ես կարծում եմ, որ հեքիաթին հատուկ այն հերոսի հատկանիշը, որ գնում է գտնելու և փրկելու, էլի կա այն հերոսուհու մեջ, ես նրան հավատում եմ, կարծում եմ, որ հեքիաթ կամ է ֆիլմում, ուրիշ բան, որ այս դեպքում կինոյի լեզվով ոչ թե գրականությամբ։ Իսկ Միքայել Վարդինյանի հերոսը ըստ մտահղացման ինչ առաքելություն է վերցրել իր վրա։ Ես անգամ պրես ռիլիզը նայեցի, այդ ֆիլմը նայում եմ, ես հասկանալի չի ինչու եմ միշտ մուտքի խաբար նկուղում, այստեղ եմ կարդում, և այդ հարցը մնում է արկախով է այն մարդը, որ ինչ առաքելություն է վերապահված, ինչ խորհրդանիշ է։ Ընդհանրապես ֆիլմում, եթե նկատեցիք, վայրը,
ժամանակ հերոսները հերոսները, այսինքն ոչ մի բան կոնկրետացված չի, այսինքն ֆիլմը արդեն բավական աբստրակցիայի մեջ է արված, բայց ես ձեր հարցին կարող եմ պատասխանել, ֆիլմի առաքելությունը որոշվում է ինձ կարծիքով պրոտագոնիստի առաքելությամբ, իսկ վերջին դեպքում պրոտագոնիստը ես եմ, այսինքն մեկը, որը անհավատալին հավատալով փորձում է ինչ-որ բան անել, այսինքն փորձում է գտնել և փրկել, ոչ մի, այսինքն ֆիլմի սկզբից մինչև ցանկով որոշակի պահ իսկապես կարող չի պատկերացնել, թե ինչու և ինչի համար և ինչպես է այս մարդը շարժվում, այնպես առաքելությունը պրոտագոնիստով է իմ կարծիքով որոշում, իսկ կենտրոնական կերպարը, այսինքն տղամարդը, որը նկում է, իր վրա կրում է այն ամբողջ անհուսությունը, որը այսօր կամ է երկրում, եւ չեմ կարծում, որ մենք անհուսությունը, այսինքն այն անհուսությունը, որը ֆիլմի վերջում իմ հերոսու հետ խոսող մարդկանց մեջ էլ կարելի է տեսնել, բայց ավելի շատ իհարկե տղամարդու կերպարի մեջ, եւ ես և մեր ֆիլմը անելու շարժարիքներից մեկն է հենց եղել է դա, որ մարդկանց, մեր մեջ շրջապատող մարդկանց մեջ մենք տեսնում ենք տխուր անհուսություն, և այդ տխուր անհուսության արտահայտությունն է այդ ձևի մեջ, տղամարդու կերպարը գրում իր վրա։ Հարցեր կան։ Անհուսություն, բիզնադիոզմես։ Չկան հարցեր ֆիլմի։ Շատ արդի կարելի է չենք կարողանում, ես Երկոյանի անավութին, ովքեր որ չեն տեսել կապիտալիզմ և բոլորը կարող են անդալ և մեր ֆիլմը տեսնել, ու հուսով եմ, որ մեր կոնտակտը կկայանա։ Եվ արդյունքը լրագրողները հեռացան, ավելացնել բաներ։ Բայց վերջում ինձ ցույց տվեք միայն ասել, որ ես իսկապես ուզում եմ շնորհակալություն արել առաջին հերթին ռեժիսորին Միքայել Վարդանյանին, որի հետ մենք շատ երկար աշխատել ենք այս ֆիլմի ստեղծման վրա, նաև մշակույթի նախարարությանը, Ազգային կինոկենտրոնին և Օսկար Ծիրան հիմնադրամին մեզ ֆիլմի ստեղծմանը աջակցելու համար, նաև Գյոթեվորգի միջազգային կինոփառատոնի Նիկոլի Միչայելով, որը ստեղծման պրոցեսում էլ մեծ շատ աջակցել է։ Ձեր շնորհակալություն։ Ձեր շնորհակալություն բոլորին, և եթե կարելի է մեկ բան եւս հարցերի տասնում հարցերի պատասխանելուց մոլացանք, խնդրանք նրա ուսի մեջ ավելացնեք շնորհակալական խոսք նաև պաշտպանության նախարարությանը, ով պատվիրել է մեր ֆիլմը, և պարոն նախարարի Սերյան Օհանյանին, եթե կարելի ավելացրեք, որտեղ մեծ բավականին մեծ մասնակցություն է ունեցել նա, թե կինոյի սյուժեի կապված, թե վստահության առումով, մի խոսքով խնդրանք ձեզ ավելացրեք այդ անի։ Սովորեն քաշվի կարելի է, օբյեկտիվությունը բարելավում է։